Սիրիայում կրակի դադարեցման ընթացքը հետևում են ԱՄՆ-ի և Ռուսաստանի դիտորդները։ Ըստ պայմանավորվածության այն շարունակվելու է մինչև ուրբաթ օրը կեսգիշեր, այսինքն 48 ժամ։ Ելույթ ունենալով Վաշինգտոնում, ԱՄՆ-ի արտաքին գործերի նախարար Ջոն Քերին ասել է, թե հրադադարը պիտի տարածվի ամբողջ երկրի տարածքում, եթե կողմերն ուզում են հույսեր փայփայել, որ կվերսկսվեն Սիրիայի քաղաքական անցման շուրջ Ժնևյան բանակցությունները։ Քերին ասել է, թե Վաշինգտոնն ու Մոսկվան Ժնևում բանակցող խմբեր ունեն, որոնք համակարգում են հրադադարը հետևելու ջանքերը։ Այլ հաղորդագրությունների համաձայն Նյու Յորքում Մակյան վտանգության խորհուրդը չորեքշաբթի օրն անցկացրել է Սիրիայում շարունակվող բռնությունները քննարկելու նպատակով արտակարգ նստաշրջան։ Մակի գլխավոր քարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Ջեֆրի Ֆելդմանը դատապարտել է Ալեպում ընդդիմադիր ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքները կառավարական ուժերի կողմից օթային գրոհի ենթարկելու փաստը։ Նա ասել է, թե հիվանդանոցների ուղղությամբ մտածված հարձակումները և սովամահությունը որպես զենք կիրառելու փաստը համարվում են պատերազմի հանցագործություններ, որոնց մեղավորները պիտի ենթարկվեն պատասխանատվության։ Հարցին, թե ինչ կարող է պատահել Հալեպում հաստատված երկօրյա հրադադարի ժամկետը ավարտվելուց հետո, Վաշինգտոնում մերձավոր արևելքի հարցերով վերլուծաբան ԱՄՆ-ի պետդեպարտամենտի նախկին պաշտոնյա Փիթեր Վերթհոլդն ասել է, թե մինչ այդ կողմերը պիտի մտածեն բանակցություններում իրենց նախապայմաններից հրաժարվելու մասին։ Այդ թվում, ասել է նա, ընդդիմությունը պիտի հրաժարվի Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի անհապաղ հրաժարականը պահանջելու իր նախապայմանից։ Դա մի կեցվածք է, որը նրա խոսքերով չեն ընդունում ոչ Ռուսաստանը, ոչ էլ Միացյալ Նահանգները։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։